Պետությունը, որը որ կոչված էր կրթել մարդկանց մոտ բարձր իրավագիտակցություն զարգացնել, հիմա հակառակ ֆունկցիան է կատարում, ի դեմս բարձրագույն պաշտոնատար անձանց քարոզում են հակաիրավական վարքագիծ եւ ասում են, որ դա նորմալ է, որովհետեւ իրենք են ճշմարտության աղբյուրը, օրինակի համար իրանք են կյանքի իմաստի ուղենիշերը։ Այդ աստվածային շնորհը ո՞վ է նրանց տվել։ Ժողովուրդը երևի, հա։ Գիտեք, քաղաքականության, ես կարճ ժամանակահատվածում եղել եմ քաղաքականության մեջ, ու դրանից առաջ նաև զբաղեցրել եմ տարբեր մասնավոր հատվածում պաշտոններ եւ այլ եւ այլ, ու զգացել եմ, որ արբեցնող բովանդակություն ունի ամեն դեպքում, երբ որ քո ձեռքում կենտրոնանում է որոշակի իշխանություն։ Երբ որ այդ իշխանությունը որոշակի սահմաններից անցնում է, մարդը սկսում է արդեն իրեն համոզել, որ ինքը վերերկրային գերբնական ֆունկցիաներով օժտված է եւ կտրվում է այդ ամենից ու սկսում է արդեն այն համոզմունքը, որ այո, ինքը իշխանություն ստացել է ժողովրդից կամ ավելի բարձր ուժերից, Աստծուց եւ այլ, ու այդ գեր ֆունկցիաները սկսում է ինքը իրեն շնորհել, մտածելով, որ այո, աղբյուրը ճշմարտության կամ, չգիտեմ, ամեն ինչի աղբյուրը ինքը պետք է լինի, այդ թվում նաև իրավունքի աղբյուրը։